Զբոսաշրջային սեզոնին, հատկապես հանգստյան օրերին, Գյումրիի 5 քաղաքը առանց մեքենաների։ Այս առաջարկը Գյումրիում Իտալիայի պատվո հյուպատոս Անտոնիո Մոնտալտոյինն է։ Նա սպիտակի երկրաշարժից ամիսներ անց եկել է Հայաստան, համակարգելու Իտալիայից ուղարկվող օգնությունը և մնացել է այստեղ, հիմնել կերամիկայի դպրոց, հյուրանոց։ Ասում է, Գյումրիում երկար տարիներ ապրելուց ու աշխատելուց հետո ունի պատասխանատվություն, իսկ սա առաջարկ է, որը պետք է քննարկվի։ There are a lot of cars. Պետք է փորձել։ Կան շատ մեքենաներ, ռեստորաններ, եկեղեցի, հյուրանոց, այսպիսով շատ մարդիկ են գալիս ու գնում։ Ուստի ես կարծում եմ, լավ կլինի սկսել հասկանալ, ինչպես սա կլինի, սկսելով շաբաթ և կիրակիից։ Ինչու հանգստյան օրերից, որովհետև այդ օրը շատ մարդ է գալիս Երևանից գնացքով, ինչը հրաշալի է։ Երբ եղանակը մի քիչ ավել տաքանա, հնարավոր կլինի, որ մարդիկ նստեն ու սուրճ խմեն մայթերին։ Հիմա մենք ունենք մեկ սեղան, կարող ենք ավելացնել մեկ ուրիշը։ Եթե մարդիկ քայլեն փողոցով, երեկոյան կարող է լինել երաժշտություն, բենդեր, քանի որ խնդիրներից մեկը երեկոն է, ինչ են անում մարդիկ։ Իտալացի ձեռնարկատերն ասում է, սա պետք է անել առաջինը տեղացիների, ապա հյուրերի համար, քանի որ քաղաքի կենտրոնում մեքենաները շատ են։ Ինչու հենց Գյումրիում, քանի որ այս քաղաքի պատմական կենտրոնը յուրահատուկ է, ուստի պետք է ամեն ինչ անել բարելավելու քաղաքի հյուրընկալությունը և կյանքի որակը։ Մենք Գյումրիում հարցում արեցինք տեղացիների կարծիքը պարզելու համար։ Դժվար կլինի առանց մեքենաների ստիպում։ Ինչը մարդու համար կարելի է, հաճելի է, միանշանակ կողմեմ։ Ու հա, երթևեկությունը հաճախ նաև խանգարում եմ։ Մանավանդ այն փողոցների, որոնք ավելի նեղ են։ Դե կոնկրետ մեր քաղաքը ինչքան ես գիտեմ, մենակ շաբաթ գիրագյուրին չէր ուրեր կա, շաբաթը բոլոր օրերն է ուրեր կա, այդպես վերցնենք 5 օրն էլ փակյանի, ոչ միայն այդ 2 օրը։ Եթե այդ ամենը կնպաստի, այսինքն միայն փողոց փակելը կնպաստի, որպեսզի Գյումրին դառնա ավելի մարդաշատ, տուրիստաշատ, ուրեմն իմ կարծիքով կարելի է անել, բայց ինչպես նշեցինք, հասարակությունը մի փոքր մանավանդ Գյումրիում մի փոքր այլ կերպ երևի ընդունեն։ Դիսեն ես տուրիստները գան, լսվան ճամպեքն է փագին։ Ես նկատել եմ, որ կա այդ խնդիրը։ Մեր տուրիստները, օրինակ, շատ են քայլում փողոցի մեջտեղով, ու ավտոմեքենաները գալիս են, ազդանշան են տալիս, ու իրոք կարծում եմ, որ վտանգավոր է նրանց համար, հա։ Կարծում եմ 50-50, կարելի է, ինչի ոչ։ Շաբաթ կիրակյուր հարսանիկ է լինում, եկեղեցի են գալիս մեքենաներով, երեխոցի հետ աշխի, եթե փագեն, այդքան մեքենան որտեղ պետք է կանգնի, որ մարդիկ ոտքով եկեղեցի կա։ Ես գիտեմ առաջ։ Տարբեր բաներ կա էլի։ Տարբեր կարծիքներ։ Կարող է երթևեկությունը խանգարի, պրոբկեքը շատ լինեն։ Եթե չլինեն, կարելի էլ ինչ կա։ Ես համոմիտ եմ, որ ես գլխավոր փողոցն է, ինչ որ ժամանակահատվածով փակեն շաբաթ կիրակյուրին։ Օրինակ մեկը ես շատ կսիրեմ սկեյթ քշել, ու այս փողոցներին ավելի հարմար է, ու ցանկանա եղներ տեսնեն։ Տեղացի ձեռնարկատերերից Արտոշ Եղիազարյանը եւս կողմ է այս գաղափարին։ Նա ասում է, որ տոնորերին նման նախադեպեր եղել են եւ դա շատ հաճելի էր։ Անպայման օգտակար կլինի, նույնը կիրառվում է արդեն զարգացած արևմտյան երկրներում։ Գյումրիի մասշտաբի քաղաքները կամ ավելի մեծերը, փոքր կենտրոնը անպայման փակվում է կարևոր օրերին, մարտաշատ օրերին, որպեսզի թույլ տալ մարդիկ շատ ավելի անվտանգ, հեշտ ու հանգիստ նու հավես, էտել այդ բառնել օգտագործեմ, մանկան քաղաքով, վայելեն քաղաքը, ու հետո մի հանգամանքի կա, որի պատճառով դա կարող է տեղի ունենալ, դա այն է, որ Գյումրի այս փոքր կենտրոնի փողոցները շատ նեղ են իրանք։ Քաղաքի պատմական կենտրոնը երթևեկության համար ինչ որ օրերի փակելու փորձը կիրառվում է աշխարում։ Գյումրիի գլխավոր ճարտարապետն ասում է, իրենց տեսլականում էլ կա երթևեկության սահմանափակում կամ վերջնական արդյունքում անգամ քաղաքի կենտրոնից դուրս բերում։ Թույլ չի տալիս մեր քաղաքի կառուցվածքը ներգատելուցա, մենք միանգամից փակենք այդ ամեն ինչը, որովհետև երբ որ մենք այդ տրանսպորտի փոփոխությունը կատարենք, մենք բավականաչափ պրոբլեմներ կունենանք տրանսպորտի հետ։ Դրա համար մենք այդ բոլորը կատարելու ենք աշխատաբար, որպեսզի ունենանք ալտերնատիվ լուծումներ տրանսպորտի կազմակերպելու համար, հետո նոր։ Այժմ Գյումրիի կենտրոնի կոտևորման նախագիծն են վերանայում։ Ուշադրություն են դարձնում երթևեկության կազմակերպմանը, սակայն նշում են առկա խնդիրները։ Կենտրոնը բավական մեծ է, բնակեցված, այստեղ կան հասարակական շենքեր, բնակչության սպասարկման օբյեկտներ։ Պետք է լրջորեն հասկանան, կամ պայմաններ անելու դա թե ոչ, այլապես ժամանակ են կորցնում։
Նման բանը փոքր չէ, մեկ օրում չեն կարող ամեն ինչ անել, բայց պետք է սկսել, այլապես մենք սովորում ենք միայն ասել և հետաձգել։ Կասենք լավ, կասենք հետո, մենք պետք է փորձենք վաղը, հետոն այսօրի և հիմայի վերածել։ Անտոնիո Մոնտալտոն ասում է, որ չեն կարող սպասել ինչ-որ կատարյալ բանի, պետք է ուղղակի սկսել, դրական ու բացասական կողմերը հավասարակշռության բերել։ Գյումրին գնալով դառնում է մարդաշատ, ուստի պետք է մտածել ծառայությունների որակը բարձրացնելու մասին։